հետնդնիշն են կազմակերպությունը, որի անունը տվեց Արգաշյան պատգամավորը, ծառայել է համապատասխան բիզնես գործունեություն, ես փորձեցի պետական եկամուտների կայքից հանել փոշոր հարկատուների դաշտում Mark International-ը ինչտեղ է զբաղեցել, 2006 թվականից սկսած ինձ համար հասանելի դարձավ խոշոր հարկատուների մասով տվյալները, նշեմ, 2006 թվականին եղել է խոշոր հարկատուների ցանցում կազմում 144-ը, 2007-ին 92-երորդը, 2008-ին 103-երորդը, 2010-ին 163-երորդը, 2011-ին 220, 2012-ին 224, 2013-ին 261. Տվյալները կայքում կան, կարող եք վերցնել նաև. Նշեմ, որ մի խանութ, հետո մի ատելյե էր բարձրակալել է Պրոսպեկտի վրա, իր գործունեությունը իրականացնելիս եղել է 2-90 լավագույն ցուցանիշը ասեմ, 92-երորդ խոշոր հարկատուն։ Եթե չեմ սխալվում, մինչև այդ եղել է նաև 73-ը, բայց այդ նյութը իմ համար հասանելի չէ պետք կայքից։ Նշեցի, որ դինամիկան 2008-ից 10-ից հետո գնալով բավականին բացասական միտում է ապրում, հետո երևի թե չդիմացանք այդ պատճառներ չբերեմ տեղի շուկայի կարգականոնին, բարքերին, և կազմակերպությունը իր գործունեությունը դադարեցրեց, ինչպես նշեցի, շուրջ 4 տարի է, ոչ մի բիզնեսով չեմ զբաղվում։ Երկրորդը, ձեզ ծանոթ եմ Մակրո Երևան ՍՀ-ը։ Այս կազմակերպությունը զբաղվում է անշարժ բուքի արդյունքի վաճառքով, իսկ ավելին զբաղվել է շինարարական աշխատանքներով, կատարելու թույլտվություն է ստացել։ Մակրո Երևան ՍՀ-ը նույնպես ստեղծվել է իմ մասնակցությամբ 97 թվականին, նույնպես զբաղվել է ժիլետ բավականին հանրահայտ կազմակերպությամբ, Բրաուն Նայք ֆիրմային բրենդերի միակ ներկայացուցիչն է եղել Երևանում։ Գործունեությունը էլի ըստ էության դադարել է 2010 թվականին, քանի որ 2006 թվականին միայն պետի նյութերը կարողացա հայթայթել, 2006-ին եղել է 240-երորդ խոշոր հարկատուն երկրում, դա նշանակում է, բայց բավականին հարկեր է ուծել բյուջե։ Ստեղ որ նշած է շինարարությունով են զբաղվում, անշարժ բյուջե արդյունքի վաճառքով կամ պարզաբանում, 2002-ից 2007 թվականները Ալեք Մանուկյան փողոցի վրա գտնվող տարածքում կառուցվել է ըստ իս բավականին Երևանի այսօրվա տեսքին համաղուն գեղեցիկ մի շենք, որը կառուցել են 4 հիմնադիրները, չեն կառուցել 20 հարկանի շենք, չեն կառուցել չտեմ բիզնեսի տակ չենք, այն շահույթը օգտագործել ենք այդ շենքի կառուցման դաշտում, ամեն ինչ ձևակերպված է, երևի թե այդտեղից է պարոն Բաբաջանյանի մոտ տպավորություն ստեղծվում, որ շինարարությամբ է զբաղվել։ Զուտ զբաղվել է այդ շենքի շինարարությամբ, բիզնեսով Մակրո Երևանում ամբողջությամբ արտացոլվել է այդ շինարարությունը, իսկ անշարժ բույքի արդյունքի վաճառքը երևի թե իր մոտ տպավորություն է ստեղծվել, որ հետագայում նույն բաժնետերերը, որոնք հիմնել են Մակրո Երևան ընկերությունը, այդ շենքից ամեն մեկը իր հասանելի տարածքը ձևակերպել է բավականին պատշաճ, նորդի հարկային դաշտում բավականին դա ձևակերպված, ֆիզիկական անձի անունով, ամեն մեկը իր անունով, դա է երևի յուրօրինակության մեջ գցում Արման Բաբաջանյանին։ Մյուս հարցը, դուք պետական կառավարման հարմատարտ եք վերադարձել 2007 թվականին, դրա համար և այլն։ Ես պետական կառավարման համակարգ եմ վերադարձել Մոսկվայից վերադառնալուց հետո 1998 թվականին վարչապետի կողմից Արմեն Դարփինյանի հրամանով
Հետո երջանկայի շատ վարչապետ դի կողմից նշանակվել են առողջապահության փոխնախարար, որտեղ աշխատել եմ մինչև 2007 թվականի նոյեմբերը, 2007 թվականին նշանակվել եմ վերաստիճ պալատի նախագահի տեղակալ, 8.5 տարի աշխատել եմ այդ պաշտոնում. 16 թվականին, ինչպես նշվեց, ես տեղափոխվել եմ ուրեմն, պաշտոնավարել եմ էներգետիկայի նախարարի պաշտոնում, սեպտեմբերին 6 ամիս հետո ազատվել եմ նորից նշել, Տարեն Կարապետյանը առաջարկեց, որ ես ղեկավարեմ վարչապետի վերահսկողական ծառայությունը, որ ինքը միավոր լինի նաև ֆինանսների նախարարության կրոն, այն պահի դրությամբ շնորհակալություն հայտնեցի ցանկացած բավականին լուրջ հաջողությունները այդ կառավարությանը անջատեցի ցանկանում, բայց որոշեցի, որ ունեմ անձնական խնդիրներ, որոնք ավելի կարևոր են։ Նույնպես այս փաստը, որ ես 2007-ից եմ հանդիպել, ինչ վերաբերում է տարբեր ռուսկու հանքավայրերի հետ կապված, ես նորից նշում եմ, մինչև այդ հարցեր բարձրացված, որ 17 թվականին, երբ ես անգործ էի, այնպես ասեմ, իմ գործի վրայից զբաղված, իմ տեսարանական բարեկամներից մեկը, եթե ունեցել է ընդեր օգտագործման իրավունք, միանշանակ չեմ ունեցել, ոչ ես, ոչ իմ մոտիկ հարազատները, բացի փոխկապակցված անձանցից, ես նշում եմ նաև մոտիկ հարազատ։ Ուսումնասիրությունը, դա ոչ թե հույթ է, ոչ թե ունեցված, այլ պարտավորություն է երկրի ընդերքի նկատմամբ, երկրի նկատմամբ անել ներդրումներ, ուսումնասիրել ընդերքում եղած պարունակությունը, մետաղական քարի և ներկայացնել համապատասխան ֆոնդի, որը գործում է էներգետիկ նախարարության բնակավայրը կազմում, հաստատելով պաշարները, կատարելով ինչ-որ չափով նաև դիտական ուսումնասիրություններ, ընդերքի ուսումնասիրման դաշտում։ Դա պարտավորություն է, ինքը նշեց 15 թվականին, ինչ-որը նշել 15 թվականին էներգետիկայի հետ կապ չեմ ունեցել, գինս Կութի գյուղում ունեցել է լիցենզիա ուսումնասիրման, որը մի քանի ամիս հետո, կամ կարողանի արժանանակ հետո փակվել է, քանի որ մասնագետների գաղտնական ուսումնասիրությունը խոսեց, որ դա հեռանկար չունի, անիմաստ ծանս է։ Դա երբ գնացածը ներկայացնել որպես որսկու արդյունաբերությամբ է զբաղվել և այլ նույնպես հեռու է իրականությունից։ Էներգետիկայի մասով ասեցի, ելույթում կային շատ ոչ կորեկտ արտահայտություններ, վեցի թալանով և այլն, հենց եկել եմ էներգետիկայի նախարար, սկսել եմ վեցը թալանել, մի քիչ անհասկանալի է իմ համարտել ձևակերպումները, գոնե լինեն փաստեր, նորից եմ ասում, վեցը վերահսկողության է ենթարկվել 2018 թվականի մինչև նոյեմբեր, դեկտեմբեր ամիսը, հունիսից թե հուլիսից պետական վերահսկողության ծառայության կողմից, և իմ ասաց տվյալներով բավականին մանրամասն ստուգման է ենթարկվել։ Երևի թե այսքանը ելույթը նայելով մեզ չվերջացնեք։ Ես իր ելույթից բոլոր փաստերը մանրամասն նշեցի, որի հիման վրա ինքը կառուցել է իր ելույթը իր ելույթներով։ Նշեմ նաև, որ Մոսկվայից վերադառնալուց հետո ինչ ունեցված ձեռք եմ բերել, հիմնականում դա եղել է 90-ականների վերջին և 2000-ականների սկզբին վերաբերող ունեցվածքները։ 2007-ից հետո, եթե ուշադիր նայեք, իսկ կա նաև կադաստրի տվյալներ, այդ տվյալներ, հիմնականում եղել են գույքի օտարում, եթե գույքի ձևակերպում եղել է, ուրեմն այդ գույքը պատկանել է այն կառույցին, այն կազմակերպությանը, որտեղ ես կամ իմ հետ կապակցած անձը ունեցել է մասնակցություն, պարզապես եղել է ձևակերպման խնդիր։